Ճիշտ խոսքեր կյանքի մասին, խորհուրդ է տրվում լսել և կարդալ բոլորին։ Կյանքի ամենաօգտակար հմտություններից մեկը ամեն վատն արագ մոռանալու ունակությունն է։ Մի սևեռվեք խնդիրների վրա, մի ապրեք ներսում վիրավորանքներ պահելով և ձեր մեջ զայրույթ մի պահեք։ Մարդիկ կարծում են, որ երջանիկ կլինեն, եթե տեղափոխվեն այլ տեղ, և հետո պարզվում է, ուր էլ գնաս, ինքդ քեզնից չես փախչի։ Երջանկությունը համբույրի պես է, դրանից հաճույք ստանալու համար հարկավոր է այն կիսել ինչ-որ մեկի հետ։ Գնահատեք այն մարդկանց, ովքեր գալիս են այն պահերին, երբ վատ վիճակում են ոչ թե իրենք, այլ դուք։ Մի փակեք նրանց բերանը, ովքեր բացում են ձեր աչքերը, և ամուր կանգնած ձեր ոտքերի վրա մի մոռացեք նրանց, ովքեր ձեզ բարձրացրել են իրենց ձեռքերի վրա։ Անիմաստ է փորձել օգնել մարդկանց, որոնք իրենց չեն օգնում։ Մարդուն անհնար է ստիպել բարձրանալ աստիճաններով, եթե նա ինքը չի ցանկանում բարձրանալ։ Բոլորն էլ սխալվում են, ընդունում է սխալը արժանավորը, ներողությունը խնդրում համարձակը, վերսկսում է հարաբերությունները ուժեղը։ Եղեք այն մեկի հետ, ում հետ ցանկանում եք լինել, և ոչ թե այն մեկի, որի հետ ուրիշներն են ցանկանում տեսնել ձեզ։ Եղեք քաչ, եթե ցանկանում եք ինչ-որ բան փոխել։ Անփերատար եղեք, եթե ինչ-որ բան հնարավոր չէ փոխել։ Եվ իմաստուն եղեք, որպեսզի կարողանաք ճիշտ ընտրել, թե երբ է պետք քաջություն և երբ է անհրաժեշտ համբերություն։ Ներողություն խնդրելը չի նշանակում, որ դուք սխալ եք, իսկ դիմացինը ճիշտ։ Դա պարզապես նշանակում է, որ ձեզ համար հարաբերություններն ավելի կարևոր են, քան ձեր սեփական եսը։ Մարդիկ բաժանվում են երկու տեսակի, նրանք, որոնք մտնելով սենյակ բացականչում են, «Օ, ում եմ տեսնում», և նրանք, որոնք ասում են, «Ահա եւ ես»։ Կյանքում ամենադժվարը հասկանալն է, թե որ կամուրջն անցնել, իսկ որը այրել։ Տղամարդուն բնութագրում է 4 իրավիճակ, ինչպես է նա պայքարում, ինչպես է փոխաշվում, ինչպես է նայում երեխաներին և ինչպես է ավարտում հարաբերությունները։ Սովորեք ուրախանալ առանց ալկոհոլի, երազել առանց դեղերի, շփվել առանց ինտերնետի։ Անհնար է ապրել առանց վեճերի, այնպես ինչպես անցնելով ամբողջ քաղաքով տեսնել միայն կանաչ լույս։ Որքան երկար եմ ապրում, այնքան ավելի հստակ եմ հասկանում, որ կյանքում գլխավորը հստակ իմանալ, թե ինչ եք ուզում, և թույլ չտալ, որ ձեզ շփոթեցնեն այն մարդիկ, որոնք կարծում են, որ ավելի լավ գիտեն։ Պետք է կարողանալ մերժել մարդկանց, նրանք լկտի անալու հատկություն ունեն։ Մարդու բնավորության մեջ կան 3 ոսկե որակ՝ համբերություն, չափի զգացում և լռելու ունակություն։ Երբեմն կյանքում նրանք օգտում են ավելին, քան միտքը, տաղանդը և գեղեցկությունը։ Համբերություն, չափի զգացում և լռելու ունակություն։ Երբեք մի ապրիր տղամարդու հետ հանուն փողի, երեխաների և խղճահարության։ Փողից կգերհագենաք, երեխաները կմեծանան, իսկ խղճահարությունը կվերածվի զայրույթի։ Մարդու լավագույն վրեժը ապացուցելն է, որ կարող եք ապրել առանց նրա։ Լավ մարդիկ ձեզ երջանկություն կբերեն, վատ մարդիկ ձեզ փորձ կտան, ամենավատը ձեզ դաս կտա, իսկ լավագույնները ձեզ հուշեր կպարգևեն։ Գնահատեք բոլորին։ Այս կյանքում ամեն ինչ կարելի է հաղթահարել, քանի դեռ կա ապրելու համար պատճառ, թե ում սիրել, ում համարհոգ տանել և ում հավատալ։ Ավելի հաճախ վիճում ենք նրանց հետ, ում ամենից շատ չենք ցանկանում կորցնել։ Հոգիների տարվածությունը վերածվում է բարեկամության, մտքինը վերածվում է հարգանքի, մարմիններինը վերածվում է կրքի, և միայն բոլորը միասին կարող են վերածվել սիրո։ Եթե պարտվողը ժպտում է, հաղթողը կորցնում է հաղթանակի համը։ Եթե ուզում եք մարդուն ճանաչել, մի լսեք այն, ինչ ասում են ուրիշները նրա մասին։ Ավելի լավ է լսեք,
թե ինչը նա ասում ուրիշների մասին։ Իսկապես ամենամտերիմ մարդը նա է, ով գիտի քո անցյալը, հավատում է քո ապագային և այժմ ընդունում է քեզ այնպես, ինչպիսին որ կաս։ Փողը գալիս է, հեռանում է, երջանկությունը դրանց մեջ չէ։ Աշխարում ամենակարևորը միշտ կլինեն այն մարդիկ, ովքեր ձեզ հետ էին ամենադժվար պահերին։ Սիրելիի խոսքը ավելի լավ է բժշկում, քան աշխարի բոլոր բժիշկները, և այն ավելի արագ է սպանում, քան բոլոր դահիճները։ Հորետեսն ամեն առիթին տեստում է դժվարություններ, լավատեսը տեստում է հնարավորություններ ամեն դժվարության մեջ։ Եթե մարդ ուզում է ապրել, ուրեմն բժշկությունն անզոր է։ Կյանքում միակ կանոնը, որով դուք պետք է ապրեք, բոլոր իրավիճակներում մարդ մնալն է։ Ամենամեծ խոչընդոտը վախն է, ամենամեծ սխալը ոգով ընկնելն է, ամենավտանգավոր մարդը ստախոսն է, առավել ստոր զգացողությունը նախանձն է, ամենագեղեցիկ արարքը ներելը, լավագույն պաշտպանությունը ժպիտն է, ամենահզոր ուժը հավատն է, լավագույն աջակցությունը հույսն է, լավագույն նվերը սերն է։ Օգտվում էի MediaMag.am կայքից, ներդաշնակություն ձեզ։ Մի մտածիր վատի մասին, կհիվանդանաս, սա ցանկալի է լսեն բոլորը։Բժշկության ողջ պատմության ընթացքում եղել են մասնագետներ, ովքեր պնդել են, որ հիվանդության դեմ պայքարում բժիշկն ունի 3 միջոց՝ խոսք, բույս և դանակ։ Փարիզյան հոսպիտալներից մեկում երիտասարդ հոգեբան Էմիլի Կին որոշել էր ռիսկի գնալ, ասելով, իբր դա գլխավոր բժշկի ցուցումն է։ Հիվանդերին խնդրում էր օրական 10 անգամ կրկնել. «Օրեցօր ես ինձ ավելի լավ եմ զգում»։ Ընդ որում դա պետք էր ասել ոչ թե մեխանիկորեն, այլ հնարավորինս վառ և զգացմունքային։ Եվ ինչ է կարծում, արդեն մի ամիս անց այդ բժշկի հիվանդները դարձան ողջ հոսպիտալի, իսկ հետագայում էլ նաև ողջ երկրի խոսակցությունների գլխավոր թեման։ Զարմանալի էր, բայց փաստ, ծանր հիվանդները առողջանում էին մեկ ամսվա ընթացքում, իսկ որոշ մարդկանց մոտ անհետանում էր նույնիսկ վիրահատական միջամտության անհրաժեշտությունը, այսինքն հավատը հրաշքներ է գործում։ Մեր առողջությունը ուղղակիորեն կապված է մարդու մտածելակերպի հետ։ Արդեն ոչ ոք չի կասկածում, որ մարդու հոգեկան և ֆիզիկական առողջության միջև կա անխզելի կապ։ Մի մտածեք վատի մասին, կհիվանդանաք։ Ամենակարևոր հոգևոր օրենքներից մեկի համաձայն, սիրո համակրանքի և հիացմունքի բանավոր արտահայտումը կուժեղացնի այն մարդու կյանքի էներգիան, ում այն ուղված է։ Իսկ չար ու ոչ բարի խոսքերը նվազեցնում են ունկնդրի էներգիան։ Վատ մտքերի հետ կապված հիվանդությունների թիվը շարունակում է ավելանալ։ Մարդու առողջությունը, կյանքն ու ճակատագիրը ուղղակիորեն կապված են մտքերից։ Մտածիր լավի մասին, սպասիր լավի։ Եթե մտածես վատի մասին, վատն էլ կստանաս։ Այն, ինչի մասին մտածում ենք մշտապես, վերածվում է համոզմունքի, որ հենց դա պիտի տեղի ունենա։ Եվ այդ հավատն էլ ծնում է իրադարձություն։ Հենց դրա համար էլ հենց այսօր սկսեք մտածել միայն լավի մասին, հուսալ, որ լավ կլինի։ Եվ ևս մի բան, մի անհանգստացեք դատարկ բաների պատճառով։ Եղեք առողջ։ Յուրաքանչյուրը գտնում է այն, ինչ կարողանում է փնտրել, իմաստուն առակ կյանքի ձգողականության մասին։ Ներկայացնում են գեղեցիկ առակ այն մասին, թե ինչպես է մեր շրջապատող աշխարհը կախված մեր ընկալումներից։ Ես երբեք չեմ եղել այստեղ, ասա ծերուկ, ինչպիսի մարդիկ են ապրում այս քաղաքում։ Ծերունին հարցին հարցով պատասխանեց. Իսկ ինչպիսին էին մարդիկ այն քաղաքում, որտեղից դու դուրս ես եկել։ Դրանք ես ասեր ու չար մարդիկ էին, իդեպ հենց այդ պատճառով ես ուրախությամ դուրս եկա այնտեղից։ Այստեղ դու հենց այդպիսի մարդկանց կհանդիպես, պատասխանեց ծերուկը։ Հիճանց մի ուրիշ մարդ մոտեցավ ծերունուն և նույն հարցը տվեց. Ես հենց նոր եմ եկել, ասա հայրիմ, ինչպիսի մարդիկ են ապրում այս քաղաքում։ Ծերունի նույն պատասխանը տվեց. Ասա, որդիս, իսկ ինչպիսին էին այն քաղաքի մարդիկ, որտեղ դու ապրում էիր։ Օ, դրանք բարի, հյուրասեր և պարկեշտ մարդիկ էին։ Ես այնտեղ շատ ընկերներ եմ թողել, և ինձ շատ դժվար էր նրանցից բաժանվելը։
Դու այստեղ էլ հենց այդպիսի մարդկանց կգտնես, պատասխանեց ծերուկը։ Այս ողջ խոսակցության ընթացքում նրանց մի քաղաքացի էր հետևում։ Նա մոտեցավ ծերուկին ու հարցրեց. Ինչու դու մեկին ասացիր, որ այստեղ սրիկաներ են ապրում, իսկ մյուսին, որ լավ մարդիկ են։ Լավ ու վատ մարդիկ ամենուր են, պատասխանեց նրան ծերունին։ Պարզապես մենք կարողանում ենք գտնել միայն այն, ինչ կարողանում ենք փնտրել։ Օմար Խայամ, Խրատանի։ Մի անգամ չէ, որ շրջել եմ հանգրվանում մեռյալների, տեսել շքեղ դամբարաններ, շիրմաթմբեր անտունների, ոչ աղքատներ առանց պատանք ճանապարհվել գիրկը հողի, ոչ հարուստը հետը տարել մի պատանից շատ ավելի։ Մի բան եմ լոկես ուզում քեզ բացատրել, բազմերանգ է կյանքն այս, ամեն վարքյան տարբեր, թե չես ուզում զուրքամուն տալ օրերը քո, փորձիր բոլոր նրբերանգները նշմարել։ Չարժե անվերջ ապագային հայացք գցել, վայելիր այն, ինչ այս օրն է քեզ մատուցել, ուր որ է, և մենք մահվան հետ կհանդիպենք, ինչպես նրանք, որ դեռ վաղուց են գնացել։ Ամենամեծ նվաճումը մարդկային ողջ պատմության բախտին ծնկի բերելը չէ, ոչ էլ նահանջը մահվան։ Երկնային այն մրցավարը մեզ միավոր է տալիս, այն ժամ միայն, երբ ինքներս մեզ ենք մատնում պարտության։ Դու բարերիդ հսկիչ եղիր ու պահապան, խոսքի քեսից ոչ մեկին մի տուր պատասխան։ Երկու ականջ է քեզ տրված ու մի բերան, որ երկու խոսք լսես ու նոր ասես մի բան։ Երբեք հիմարին քո տանը գինի չհյուրասիրես, թե չէ շատ հիմար մի վիճակի մեջ դու կհայտնվես, արփած կաղմակինը ամբողջ գիշեր չի թողնի քնես, իսկ առավոտ վաղ ներում խնդրելով կզզվեցնի քեզ։ Այն օրը, որ դարձավ երեք, մոռացիր, էլ մի հիշիր, ոչ էլ գալիք օրվա հոգսը այսօրվանից դու քաշիր, ապագայի մասին քեզնից կպչուն մտքերը քշիր, այսօր ապրիր, քո կյանքը զուր երազելով մի մաշիր։ Ով ուրիշի վատն է ուզում, լավորի չի արժանանա, թշնամության ու նախանձի պատասխանը չի ուշանա։ Ես քո բարին եմ ցանկանում, դու ուզում ես ինձ վնասել, դե ի՞նչ, ուրեմն էլ ինձնից չես կարող լավ բան սպասել։ Որքան ուզում են թող, որ գեհենի հրովը սպառնան, դժողք դարձնեն հանդերը բոլոր, դաշտ ու անդաստան, լոք աստված չանի ոչնչություններ քեզ ընկերանան, դա նույնն է մարդու գինու փոխարեն մահացու թույն տան։ Ի՞նչ օգուտ ցավել, տարապել ի զուր բոլորի համար, ավելի լավ չէ մտերիմ մեկին երջանկություն տալ։ Լավ է փոքրիկ մի հարցում եղբորդ լինես օգտակար, քան միայն խոսքով տանես մարդկության հոգսերն անհամար։ Օգուտ չունի փողը ոսկի մի կողմ դնել, թե չես կարող հավերժություն մի օր գնել։ ժամկետով է տրված քեզ կյանքը, բարեկամ, աշխատիր ոչ մի ակնթարթ բաց չթողնել։ Լավ է, ոնց անգղ դու մի ոսկորով անգամ գոհանաս, քան տմարդ մեկի ճոխ սեղանի մոտ անկոչ հյուր դառնաս։ Լավ է մի կտոր քո գարեհացի հույսին լոկ մնաս, քան թե մի ստոր ոչնչության հետ խնջույքի գնաս։ Բարձունքում ես, կքաշեն վար կբերեն, ճոխ ես ապրում, ունեցվածքիդ կտիրեն, զգոն եղիր, զգուշացիր դավերից, թե չէ գլխիդ մի օր փորձանք կբերեն։ Թույլ մի տուր երբեք խոսքերով շոյեն ու օրորեն քեզ, բախտի անողոք սուրը գլխիդ է կախված մշտապես, ինչքան էլ քաղցր, փառքի մեջ թույն կա մի վտանգավոր, զգույշ, որ դանդաղ աննկատ մի օր չթունավորվես։ Ինչ որ մեկին նվիրվելը վաճառվել չի նշանակում, կողքին քնելն ամենևին շնանալ չի նշանակում, վրեժից ետ կանգնելը դեռ հաշտություն չի նշանակում, ոչ էլ հեռու լինելն արդեն մոռանալ է նշանակում։ Նա, ով աշխարհն այս նվիրել է լոկ երջանիկներին, սիրում է պատժել, տեղի անտեղի զարկել մյուսներին։ Դու զուր մի տխրիր, որ ուրիշներից քիչ ես ծիծաղել,
Գոհ երիր, որ քեզ գետքի չեն ծեծել քան ուրիշներին։ Եկ բարեկամ, մենք գալիքի հոգսերն ընդ միշտ մոռանանք։ Մի շնչի չափ կարճ այս կյանքը, լավ վայելենք, նոր գնանք։ Վաղը, մեկ է հին այս թաղից պիտի անդարձ հեռանանք։ Մեզնից դարեր առաջ ապրած անցորներին միանանք։ Կյանքն ու աշխարհը մոռացած, հոգս ու ցավի մեջ անել, դու մի ջանա ոսկի դիզել, փողը մի կողմից տնել։ Քանի դեռ պահքո շուրթերին վերջին շունչը չի մարել։ Վայելիր ինչ ունես, մի թող քո թշնամուն այն նվեր։ Հեշտ չէ, բայց փորձիր վարժվել քո ցավին, որ շատ չտանջվես։ Ոչ փառքի ձգտիր, ոչ դիտխոսների, հանգիստ կլինես։ Քեզնից բարձրի հետ մի համեմատվիր, մի կեղեքիր քեզ։ Դու նայիր միայն քեզանից ցածրի, խաղաղ կքնես։ Չի կարելի ամեն սեղանի ձեռք մեկնել, աներես ճանճի պես ուր պատահի մտնել։ Լավ է նույնիսկ փշուր հացի կարոտ մնալ, քան սրիկա մեկի հաշվին խնջույք անել։ Երբ ինչ-որ մեկին խայթում է մեղուն, ու չի հասկանում, որ իր սեփական վախճանն է միայն ինքնարագացնում, ճիշտ այդպես շուրջը մաղձու թույն սփռող որքան հիմարներ չեն գիտակցում, թե ինչ են սեփական կյանքի հետ անում։ Լող էին տալիս ծովում դելֆինն ու տափածուկը։ «Ինչ գեղեցիկ է», ժպտալով ձկանն ասաց դելֆինը։ «Այ քեզ այլանդակ», նրան խեթելով մտածեց ձուկը։ «Սա ձեզ օրինակ, թե որն է, ինչ է նախանձությունը»։ Կյանքն է սովորեցնում մեր ուղին ճիշտ անցնել, քծնանքը շրջանցել, սուտը հեռու վանել։ Նա լուր զգուշացնում, ըստի վարքելում է, հոգում էր սափորը մաղձու թույնով լցնել։ Նայիր ինչ թարմ են ծաղկունքը գառնան, թփերը մոշի, բայց լավ իմացիր, հենց թոշնեն, նրանց ոչ ոք չի հիշի։ Այնպես որ խմիր դու ալվան գինին ու ծաղիկ խաղիր, աչքը թարթես, հող կդառնա թուփը, ծաղիկը փոշի։ Երկու բան կյանքում իմաստության մեծ խորհուրդ ունի, ասված ու չասված բոլոր խոսքերից գուցե ավելի։ Լավ է կյանքում այս քաղցել, քան ուտել ինչ ձեռքդ ընկնի։ Լավ է մշտապես մենակ լինել, քան ում հետ պատահի։ Մի զլացեք մարդկանց դուք լավ խոսքեր ասել, սեր, բարություն սփրեք որքան կարողանաք։ Ինչքան շատ փայտ տնեք դուք խարույկի մեջ ձեր, այնքան ավելի շատ ջերմություն կստանաք։ Ելնենք բացվող նոր ջինջորվան ժպտանք, իրար ողջունենք, հոգսուցավ մի պահ մոռանանք, թախիցը վանենք, ողջ կրծքով շնչենք, ըմբոշխնենք գառնան օդը վաղորդյան, քանի դեռ շնչել արտաշնչելու այս բախտը ունենք։ Ներկայացնում էի անճարեղ բանաստեղծ Օմար Խայամի քարյակները հայերեն թարգմանությամբ։ Շնորհակալություն Լևոն Բլբուլյանին հիանալի թարգմանության համար։ Ամբողջական գիրքը գնելու համար կարող եք այցելել Bookinist գրախանութների ցանց։Կյանքի 8-10 Բուդդայից։ Բուդդա թարգմանաբար նշանակում է արթնացած կամ լուսավորիչ։ Նրա ուսմունքում չկա ոչինչ, որը հակասեր ցանկացած ուղղության, կրոնական կամ փիլիսոփայական ներքին ներդաշնակությանը։ Այդ դասերը համապիտանի են ու հավերժական, իսկ դրանց ծանոթանալը հետաքրքիր է մտքի և օգտակար հոգու համար։ Բուդդայի 8 դասերը։ Փոքրից սկսելը նորմալ է, կուժն աստիճանաբար է լցվում, կաթիլ առ կաթիլ։ Ցանկացած վարպետ ինչ-որ ժամանակ եղել է սիրողական մակարդակի։ Եթե դուք հետևողական եք ու համբերատար, ապա հաջողության կհասնեք։ Մտքերը նյութական են, գիտակցությունը ամեն ինչ է։ Դուք դառնում եք այն, ինչի մասին մտածում եք։ Եթե մարդը խոսում կամ գործում է վատ մտքերով, ապա նրան հետապնդում է ցավը։ Իսկ եթե մարդը խոսում կամ գործում է մաքուր մտադրություններով, նրան հետևում է երջանկությունը, որը ինչպես տվեր, չի թողնի նրան։ Ներել, զսպել զայրույթը ձեր մեջ նույնն է, թե բռնել տակածուխը ինչ-որ մեկի վրա նետելու պահին, սակայն կայրվեք հենց դուք։
Ձեր արարքները ունեն նշանակություն։ Որպեսզի զարգանաք, պետք է գործեք։ Որպեսզի արագ զարգանաք, հարկավոր է գործել ամեն օր։ Փորձեք հասկանալ, մենք դադարել ենք պայքարել ճշմարտության համար։ Մենք սկսել ենք պայքարել միայն մեզ համար։ Նախ փորձեք հասկանալ եւ միայն հետո ձգտեք, որ հասկանան ձեզ։ Դուք պետք է ներդնեք ձեր ուժերը, որպեսզի հասկանաք մյուս մարդու տեսանկյունը։ Հաղթեք ձեզ։ Ավելի լավ է հաղթել քեզ, քան հաղթել հազարավոր մարդեր։ Այդ ժամանակ հաղթանակը կլինի քոնը, եւ այն քեզնից ոչ ոք չի կարող խլել։ Ոչ հրեշտակները, ոչ սատանաները, ոչ դրախտը եւ ոչ դժոխքը։ Ապրեք ներդաշնակության մեջ։ Ներդաշնակությունը գալիս է ներսից։ Մի որոնեք դրսում այն, ինչ կարող է լինել միայն ձեր սրտում։ Շնորհակալ եղեք։ Միշտ կգտնվի մեկը, ում արժե շնորհակալություն հայտնել։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ներդաշնակություն ձեզ։ Ճապոնական իմաստություններ կյանքի մասին։ Դժբախտությունը նման է քրքրված հագուստին, այն պետք է տունը թողնել։ Ով շատ է ուզում բարձրանալ վեր, նա կստեղծի աստիճան։ Եթե խնդիրը կարելի է լուծել, ուրեմն պետք չէ դրա համար անհանգստանալ։ Իսկ եթե խնդիրն անհնար է լուծել, ապա անհանգստանալն առավել քան անօգուտ է։ Մտածելով համարձակվիր, համարձակվեցիր, մի մտածիր։ Մի պահիր գնացողին, մի վռնդիր եկողին։ Կինն ու ամուսինը պետք է նման լինեն աչքերին և ձեռքերին։ Երբ ձեռքը ցավում է, աչքերը արտասվում են, իսկ երբ աչքերն արտասվում են, ձեռքը մաքրում է արցունքները։ Ով խմում է, նա չգիտի գինու վնասակարության մասին, ով չի խմում, չգիտի օգտակարության մասին։ Գեղեցիկ ծաղիկները լավ պտուղներ չեն տալիս։ Ոչ ոք չի սայթաքում անկողնում պարկած։ Մի մոռացեք զանգել մայրերին, արևելյան իմաստունների կյանքի դասերը։ Արևելյան իմաստունների կյանքի դասերը միշտ շատերին են հետաքրքրել։ Արևելյան իմաստուններից մի քանի խորհուրդ ենք ներկայացնում։ Մարդկանց տվեք ավելին, քան նրանք արժանի են, և արեք դա մեծ ուրախությամբ։ Մի հավատացեք այն ամենին, ինչ լսում եք, մի ծախսեք մինչև վերջ, մի քնեք այնքան, որքան ցանկանում եք։ Երբ ասում եք «ես քեզ սիրում եմ», անկեղծ եղեք։ Երբ ասում եք «ցավում եմ», նայեք դիմացինի աչքերին։ Ամուսնության առաջարկությունն արեք ամենաքիչը հարսանիքից 6 ամիս առաջ։ Հավատացեք սիրուն առաջին հայացքից։ Երբեք մի ծիծաղեք մեկ ուրիշի երազների կամ երազանքների վրա։ Սիրեք խորապես և կրքոտ, դա կյանքը լիարժեք ապրելու միակ տարբերակն է։ Մարդկանց մի դատեք նրանց բարեկամներով։ Խոսեք դանդաղ և մտածված, սակայն մտածեք արագ։ Երբ որևէ մեկը այնպիսի հարց կտա, որ ինչ եք ցանկանա պատասխանել, հարցրեք, ինչու է դա ձեզ հետաքրքրում։ Մի մոռացեք զանգել մայրերին։ Երբ պարտվում եք, մի մոռացեք սերտել այդ դասը։ Հիշեք երեք սկզբունք, հարգեք ձեզ, հարգեք ուրիշներին, պատասխան տվեք ձեր արարքների համար։ Թույլ մի տվեք փոքրիկ վեճին կործանել մեծ ընկերությունը։ Որոշակի ժամանակահատված առանձնացրեք ինքներդ ձեզ հետ և խորհեք։ Բաց եղեք, սակայն ձեռքից բաց մի թողեք ձեր արժեքներն ու սկզբունքները։ Հիշեք, երբեմն լրությունն ամենալավ պատասխանն է։ Ավելի քիչ դիտեք և ավելի շատ կարդացեք։ Կարդացեք ենթատեքստերը։ Կիսվեք ձեր գիտելիքներով, դա անմահության հասնելու միակ միջոցն է։ Աղոթեք, դրանում է զորությունը։ Կարդացեք կանոնները, բայց երբեմն խախտեք որոշ կանոններ։ Մի խառնվեք մյուսների գործերին։ Տարին մեկ անգամ մեկնեք այնտեղ, որտեղ չեք եղել։ Հիշեք, երբեմն ցանկալին չստանալը հենց հաջողությունն է։
մի ապրեք այնպես ասես հավերժեք ապրելու։ Կյանքի 8 ոսկե կանոն բժիշկ հոգեթերապևտից։ Հավանաբար մեզնից շատերը կցանկանային ծնվելիս նվեր ստանալ մի տեղեկատու, որը հետագա մեր ողջ կյանքի ընթացքում կօգներ մեզ ապրել անհոգ և երջանիկ։ Բայց ցավոք մենք ամեն ինչ ստիպված ենք լինում ճանաչել և իմանալ սեփական փորձով։ Եթե պատրաստ չենք լսել նրանց իմաստուն խորհուրդները, ով իր կյանքում արդեն իսկ անցել է որոշակի հանգամանքների միջով։ Երբեք ուրիշների ուսերի վրա մի դրեք պատասխանատվություն այն բանի համար, ինչ կատարվում է ձեր սեփական կյանքում։ Հասկանալի է, որ գայթակղությունը մեծ է, բայց խնայեք ինքներդ ձեզ։ Միայն այն պահին, որ դուք ձեր մեջ իսկապես կընդունեք, ես իմ հեղինակն եմ իմ սեփական անհաջողությունների և արարիչն իմ ձեռքբերումների որոշումը, դուք իսկապես հզորուշ կստանաք։ Ընդունեք այն փաստը, որ անցյալն արդեն չես փոխի, այն ավարտվել է։ Մենք կարող ենք ազդեցություն ունենալ միայն մեր ապագայի վրա, որն ուղղակիորեն կախված է այն բանից, թե ինչ ենք անում մենք հիմա, կոնկրետ ներկա յուրաքանչյուր րոպեին։ Մի սպասեք, որ ապագան ժպտալու է ձեզ, արեք այնպես, որ նա կարողանա ժպտալ ձեզ։ Ազատվեք այն պատրանքից, թե դուք կարող եք փոխել այլ մարդկանց։ Ենթագիտակցորեն մենք բոլորս էլ տարապում ենք այդ միամիտ մոլորությամբ, իսկ արդյունքում տարապում ենք բարի ուղիղ իմաստով։ Մարդկանց փոխում են միայն հանգամանքները, մնացած ամեն բան միայն ընկալման խապկանք է։ Թույլ տվեք նրանց ուրիշ լինել, տարբերվել, և ինչ որ պահի դուք դրանից կսկսեք անգամ հաճույք ստանալ։ Ուրիշներին մենք ուժեղ ենք պետք, թույլ, հոգնած, տարապած, դժբախտ լինելով մենք ոչ ոքի պետք չենք։ Եթե նրանք այնպես են ցույց տալիս, որ գործերն ինչ որ այլ կերպ են ընթանում, ապա ձեզ պարզապես մոլորության մեջ են գցում։ Կուլմի տվեք խայծը, համաձայնեք այս կանոնի բացարձակության հետ, շունչ քաշեք, ձեզ թափ տվեք և կհասկանաք, որ վշտանալու առիթ չկա։ Բոլոր մեր գործողություններն ունենում են որոշակի հետևանքներ, և ըստ էության մենք միշտ ընտրում ենք ոչ այն, ինչ մենք անելու ենք, այլ այն, թե ինչ է լինելու մեր գործողության արդյունքում։ Այդ պատճառով էլ մինչև ինչ որ հիմարություն անելը, լավ մտածեք դրա հետևանքների մասին, և այդ ժամանակ ձեր հետագա կյանքում հիմարություններ ավելի քիչ կանեք։ Մի ապրեք այնպես, ասես հավերժեք ապրելու։ Մեզնից յուրաքանչյուրն էլ մի օր մահանալու է, դա անխուսափելի բժշկական փաստ է։ Կարելի է իհարկե դրա պատճառով տարապել և տանջվել, սակայն կարելի է նաև ինքդ քեզ վրա ուժ գործադրել ու չմտածել դրա մասին մեկընդ միշտ։ Մի ապրեք այնպես, ասես հավերժեք ապրելու, և մի ապրեք այնպես, ասես վաղն եք մեռնելու։ Իմաստավոր եք այս երկու պնդումները, և դուք կգտնեք երջանիկ ապրելու ձեր սեփական բաղադրատոմսը։ Արեք այն, ինչ ներքուստ կարևոր եք համարում։ Եթե ձեզ մտահոգում են կյանքի իմաստի շուրջ մտորումները, հավանական է, որ պարզապես ձեզ մոտ ընկճախտ է սկսվում։ Կարևոր է ոչ թե կոնկրետ կյանքի իմաստը, այլ իմաստավորված ապրելու զգացողությունը։ Արեք այն, ինչ իսկապես ներքուստ կարևոր եք համարում։ Մի մոռացեք ինքներդ ձեզ ասել այդ մասին։ Եվ մի ընկեք հաջողության հետևից, որովհետև եթե դուք իսկապես անում եք այն, ինչ կարևոր եք համարում, հաջողություն ինքը կընկնի ձեր հետևից։ Երբեք ձեր ժամանակն ու ուժերը մի վատնեք նրանց վրա, ով ձեր նկատմամբ անտարբեր է, և նրանց վրա, ովքեր ձեզ չեն սիրում։ Այս աշխարհում շատ մարդիկ կան, որոնց հետ կյանքն ապրելն ուրախություն է պարգևում։ Պարզապես պետք չէ լինել փակ ու կասկածամիտ։ Հավատացեք, որ բաց ու բարի լինելով դուք ոչինչ չեք կորցնում։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սխմելով։ Ներդաշնակություն քեզ։ Սիրահարվել կարելի է գեղեցկությանը, բայց սիրել միայն հոգին։ Ուիլյամ Շեքսպիրի լավագույն մտքերը։ Սիրով ձեզ ենք ներկայացնում Ուիլյամ Շեքսպիրի լավագույն մեջբերումները։ Լրակյացությունը ամենևին անսրտության նշան չէ, զրնգում է միայն այն, ինչը ներսից է դատարկ։ Մեղրն այնքան քաղցր է, որ վերջում դառն է թվում։ Համի ավելցուկը սպանում է համը։
մենք նյարդայնանում ենք դատարկ բաներից, երբ վիրավորված ենք լինում լուրջ պատճառով։ Մայրբնությունը իմաստուն է, սակայն որդին է անխելք։ Որտեղ քիչ են խոսքերը, այնտեղ դրանց կշիռն ավելի մեծը։ Սերը փախչում է նրանցից, ովքեր վազում են նրա ետևից, իսկ նրանք, ովքեր փախչում են սիրուց, սերը նրանց վզովն է ընկնում։ Հիմարությունն ու իմաստությունը նույնքան հեշտ են վարակում, ինչպես վարակիչ հիվանդությունները, այնպես որ ճիշտ ընտրիր քեզ ընկերներ։ Դժոխքը դատարկ է, բոլոր սատանաներն այստեղ են։ Մարդկանց մեծ մասը հիմարությունը գերադասում է իմաստությունից, քանի որ հիմարությունը ծիծաղեցնում է, իսկ իմաստությունը տխրեցնում։ Տղամարդիկ նման են ապրիլին, երբ սիրատացում են, և դեկտեմբերին, երբ ամուսնացած են։ Հաճույք ստանալու հույսը գրեթե նույնքան հաճելի է, որքան հաճույքը։ Թշնամիների համար շատ ուժգին մի վառեք վառարանը, այլապես կայրվեք փայտի փոխարեն։ Սուր խոսքի հաջողությունը ավելի շատ կախված է լսողից, քան այն ասողից։ Ինչ նշանակություն ունի անունը, ինչպես է կոչվում։ Վարդը բուրում է ինչպես վարդ, ուզում ես վարդ անվանի, ուզում ես ոչ։ Ամեն խելագարություն ունի իր տրամաբանությունը։ Սիրահարվել կարելի է գեղեցկությանը, բայց սիրել միայն հոգին։ Ագրավն իր թևերը կքսի ցեխով և ոչ ոք ոչինչ չի նկատի, իսկ կարապը, չնայած բոլոր ջանքերի, ճերմակից չի կարող մաքրել բծերը։ Մեկ հայացքով կարելի է սպանել սերը, մեկ հայացքով էլ հարություն տալ։ Վախկոտը մեռնում է իրեն հասած ամեն վտանգից, իսկ խիզախը մեռնում է միայն մեկ անգամ։ Խեղճ տրորված միջատը տարապում է նույնքան, որքան մահացող հսկան։ Հաջողության հասնելու 3 օր ենք, իմանալ ավելին, քան մյուսները, աշխատել ավելին, քան մյուսները, սպասել պակաս, քան մյուսները։ Այս աշխարում չկա ոչ լավ և ոչ էլ վատ, կա միայն մեր վերաբերմունքը ինչ-որ բանին։ Լավագույնը ուղիղ և պարզ ասված խոսքն է։ Փոթորկի ժամանակ տրված երդումները մոռացվում են խաղաղ եղանակին։ Ուրիշների մեղքերն այնքան ջանասիրաբար եք ձգտում դատել, սկսեք սեփական մեղքից, և ուրիշներին չեք էլ հասցնի հասնել։